Բարիօր, հարգելի հյուրեր, Վայքի բնակիչներ։ Այսօր Habitat for Humanity Armenia-ն Վայք քաղաքապետարանի հետ միասին տոնում է Եվրամիության կայուն էներգիայի շապատը Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագրի շրջանակներում եւ իր համար ընտրելով ապահով, արդյունավետ եւ մաքուր էներգիան։ Վայքն ընտրում է էներգախնայողությունը այս խորագրի միջոցառման շրջանակներում Վայքը միանում է Եվրամիության նպատակներին եւ խոստանում, որ նվազեցնելու է ջերմոցային գազի արտանետումները Վայք քաղաքում եւ այդ իսկ նպատակով իրականացնելու է տարաբնույթ միջոցառումներ Վայք քաղաքում, իրականացնելով էներգախնայող եւ էներգաարդյունավետ միջոցառումներ։ Մի կողմից անընդհատ աճող էներգիայի սակագները, որոնք բացասաբար են ազդում ընտանիքների սոցիալ-տնտեսական կյանքի վրա, եւ մյուս կողմից ջերմոցային գազի արտանետումները, որոնք օրեցօր շատանում են, այսօր վնասում են մեր էկոլոգիան, եւ դրանք դառնում են հիմնավոր պատճառներ ընտրելու էներգախնայողությունը եւ էներգաարդյունավետությունը։ Բարիօր, հարգելի հյուրեր, ողջունում եմ բոլորին։ Այսօր Վայքի քաղաքային հրապարակում Վայքն ընտրում է էներգախնայողությունը միջոցառման շրջանակներում տեղի ունենում կազմակերպությունների ցուցահանդես։ Կազմակերպությունները ներկայացում են շուկայում առկա էներգախնայող եւ էներգաարդյունավետ նյութեր, ինչպես նաեւ վերականգնող էներգիայի օգտագործման սարքավորումներ եւ այդ միջոցներից օգտվելու համար համապատասխան ֆինանսական վարկային միջոցներ։ Կազմակերպությունները ամենահայտնի կազմակերպությունները ներկայացված են Վայքի քաղաքային հրապարակում։ Դուք կարող եք շրջել եւ ճանոթանալ, թե ինչպես եւ ինչ միջոցներով կարող եք ձեր տանը, ձեր հիմնարկությունում տնտեսել էներգիան, կիրառել էներգախնայող եւ էներգաարդյունավետ միջոցներ։ Կազմակերպություններից են, ներկայացված կազմակերպություններից են Arpi Solar, Archer 1, Edifice, Ecofuel, TechnoEco, Knauf Armenia, Stigen եւ Կամուրջ եւ Agba Credit Agricole ֆինանսական միջոցները։ Միաժամանակ Վայքի քաղաքային հրապարակում Վայքի 12-ից 18 տարեկան երեխաները մասնակցում են նկարչական փառատոնի եւ էներգիայի վերաբերյալ իրենց գիտելիքները եւ պատկերացումները ներկայացնում են նկարների տեսքով։ Նկարչական փառատոնը ունի երկու խորագիր՝ խնային էներգիան եւ անտրանկային էներգիայի միջոցներ։ Եվ այսպես այսօր մեզ են միացել Միքայել Ոսկանյան եւ ընկերներ երաշտական խումբը եւ իրենց գեղեցիկ երաշտական կատարումներով այսօր մեզ հաճելի ժամանց են պարգևելու։ Եկեք ծափահարենք նրանց։ Ավելի ուժգին։ Եվ այսօրվա միջոցառման շրջանակներում միջոցառումը կվարեն Հովհանես Կարապետյանը, երիտասարդ ինժեներների ասոցիացիա հասարակական կազմակերպության ղեկավարը, եւ աննման հայուհի Սերժ Արզումանյանը, Habitat for Humanity հիմնադրամի ռեսուրսների զարգացման ղեկավարը։ Հարգելի հյուրեր, շարունակում ենք միջոցառումը։ Այսօրվա ընթացքում մենք կխոսենք եւ կներկայացնենք էներգաարդյունավետության եւ արևային էներգիայի կիրառման անհրաժեշտության եւ եղանակների մասին։ Ինչպես մենք պետք է փոխենք մեր վարքագիծը մեր ամենօրյա կյանքում՝ տանը, դպրոցում, համալսարանում, մեր հիմնար ձեռնարկություններում եւ ինչ գիտելիքներ են մեզ անհրաժեշտ այդ ամենը կիրառելու համար։ Ինչպես է Habitat for Humanity Armenia-ն համագործակցելու Վայքի քաղաքապետարանի եւ Վայքի բնակիչների հետ։ Եվ ինչ էներգախնայող եւ էներգաարդյունավետ միջոցառումներ են իրականացնելու Վայքի բազմաբնակարան շենքերում եւ մշակույթի տանը։ Միջոցառման ընթացքում նաեւ տեղի կունենա Վիկտորինա, խնդրում եմ եւ աղերսս է, այսպես ասած, բոլորին ակտիվորեն մասնակցել Վիկտորինային եւ փորձել պատասխանել հնչած հարցերին։ Նշեմ նաեւ, որ հարցերին պատասխանողները կստանան մրցանակներ։ Եվ միջոցառման ավարտին մենք կամփոփենք նկարչական մրցույթի արդյունքները եւ լավագույնները կպարգեւատրվեն։ Իսկ այժմ շարունակում ենք, խնդրեմ Միքայել Ոսկանյան եւ ընկերներ։ Եկեք ծափահարենք նրանց։ Thank you.
Ծափահարությունները բարձրաձայն
Վայքն ընտրում է էներգախնայողությունը, խորագրով միջոցառում անցկացվում է Եվրամիության կայուն էներգիայի շաբաթի շրջանակներում, վերականգնվող էներգիայի եւ էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը Վայք եւ Սպիտակ քաղաքում ծրագրի շրջանակներում, որը Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացնում է Habitat for Humanity Armenia-ն Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանների հետ համատեղ։ Այժմ սիրով հրավիրում եմ Վայքի քաղաքապետ Արագած Սաղաթելյանին իր ողջունի խոսքը հղելու Վայքի բնակիչներին, հյուրերին։ Հարգելի հյուրեր, վայքեցիներ, 2014 թվականի մայիս ամսին համայնքի ավականին իր որոշմամբ համաձայնություն է տվել համայնքի ղեկավարին ստորագրելու քաղաքապետերի դաշնագիրը, ըստ որի համայնքը պարտավորվել է 20%-ով նվազեցնել ածխաթթու գազի արտանետումները մինչև 2020 թվականը։ Այդ նպատակով համայնքում առաջիկա 4 տարիների ընթացքում նախատեսվում է իրականացնել թվով 18 բազմաբնակարան շենքերի վերանորոգում տանիքների, մուտքերի դռների ջերմամերկուսացում, մուտքերի պատուհանների փոխում, մուտքերի եւ բակային հատվածների լուսավորություն արևային էներգիայով, մշակույթի տան պատուհանների փոխում։ Մեր քաղաքը Habitat հիմնադրամի հետ միասին սկսել է ծրագրի իրականացումը, որը ֆինանսավորում է Եվրամիության կողմից։ Այսօրվա տոնական միջոցառումը ևս նվիրված է էներգոխնայողությանը, որը ընտրել է Վայք քաղաքը։ Օգտվելով առիթից ցանկանում եմ համայնքի բնակության անունից շնորհակալություն հայտնել Եվրոմիությանը եւ Habitat հիմնադրամի համագործակցությանը, ինչպես նաեւ առաջիկա 4 տարիների համատեղ աշխատանքների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Այժմ խոսք ունի ասելու Habitat for Humanity Armenia հիմնադրամի տնօրեն Լուիզա Վարդանյանը։ Եկեք ծափողջուներով դիմավորենք Լուիզա Վարդանյանին։ Ավելի ոգևորիչ ծափողջուններով։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, Վայք, Վայոց ձորի մարզպետի խորհրդական, Վայք քաղաքի քաղաքապետ, Եվրամիության ներկայացուցիչ, Վայք քաղաքի բնակիչներ, Habitat for Humanity Armenia հիմնադրամի աշխատակազմ, ես շնորհակալ եմ բոլորիցդ, որ ընդունել եք այս միջոցառման հրավերքի մասնակցությունը եւ այսօր մասնակցում եք մեր հետ, եւ խոստանում եմ, որ միջոցառումը շատ հետաքրքիր կլինի եւ արդյունավետ կլինի։ Ինչպես նշվեց, ինչպես մեր հաղորդավարները նշեցին, միջոցառումը այսօր տեղի է ունենում վերականգնվող էներգիայի եւ արդյունավետ էներգիայի օգտագործման հնարավորությունը Վայք եւ Սպիտակ քաղաքների ծրագրի շրջանակներում կայուն էներգիա շաբաթի ներքո եւ խորագին է Վայքն ընտրում է էներգախնայողությունը։ Խորագրից ելնելով կարող ենք ասել, որ այսօր այս միջոցառմանը ամեն մի գործունեություն կապված է էներգիայի հետ։ Երևի բացառություն կկազմի միայն երաշխիությունը, չնայած երաշխիությունը իր բնույթով բավականին էներգետիկ է եւ կարծում եմ ոգևորիչ է եւ տրամադրություն բարձրացնող։ Այսօրվա միջոցառման մեջ ասված, որ լինելու է մրցույթ, լինելու է նկարչական մրցույթ, լինելու է նաև վիկտորինա, որը վերջում կամփոփվի, եւ այստեղ եղավ ցուցահանդես, այսինքն ցուցահանդեսը դեռ շարունակվում է, եւ մեր ամբողջ կազմակերպիչների նպատակներ ցույց տալ, թե Երևանում էներգիայի ոլորտի կազմակերպությունները ինչ առաջարկություններ ունեն եւ իրենց պրոդուկտները գոնե 1-2 մի քանի ժամով տեղափոխել Վայք, որպեսզի դուք ինքներդ ծանոթանաք։ Միջոցառման նպատակն է իրազեկել հանրությանը ինչ է էներգիան, էներգախնայողությունը, էներգիա արդյունավետությունը եւ վերականգնվող էներգիայի
աղբյուրները, որոնք որ կարող են օգտագործվել, կիրառվել եւ այս ամենը ձևավորել, բերել էներգախնայող վարքագծի։ Ճիշտ ասած, համեմատած իմ ելույթը համեմատած Վայքի քաղաքապետի հետ բավականին երկար է ստացվում, շատ ասելիք ունեմ, բայց համենայն դեպս ցանկանում եմ ասեմ, որ ծրագրի շրջանակներում հետագայում մոտակա 4 տարիներում կլինեն նմանատիպ միջոցառումներ եւ ամբողջ նպատակն է ունենալ իրազեկված հասարակություն եւ մենք ակնկալում ենք համագործակցություն Վայքի քաղաքապետարանի հետ եւ ինչպես նաեւ ակնկալում ենք ձեր բնակիչների ակտիվ ներգրավվածությունը եւ ասեմ մոտակա տարիներին այդ ներգրավվածությունը ավելի կակտիվանա, իսկ այսօրվա միջոցառումը վառ ապացույց է, որ մենք արդեն համագործակցություն ունենք։ Ես վստահ եմ, որ իմ ելույթից հետո կլինեն ուրիշ ելույթներ, կլինեն նաև, ինչպես ասեցի, մրցույթների ամփոփում, կլինեն նաև ուրախ տրամադրություն եւ մեր հաղորդավարների ջանքերով, այսպես ասամ, այս գիզիչ արևի տակ կարծում եմ կապահովի բարձր տրամադրությունը եւ արդյունքում մենք կունենանք, դուք այսօր բոլորդ գոնե ինչ որ չափով այս միջոցառումից կունենաք էներգիայի, էներգախնայողության եւ էներգաարդյունավետության վերաբերյալ ավելի մեծ ինֆորմացիա։ Բոլորին շնորհակալություն եմ հայտնում եւ աջակիցներին եւ կազմակերպիչներին եւ ձեզ, որ ժամանակ եք գտել եկել եք եւ մաղթում եմ մեզ հաջող միջոցառում եւ բարձր տրամադրություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ իսկապես Վայքը, Վայք քաղաքը շատ մեծ պատասխանատվություն է վերցրել հանձինս քաղաքապետ Արագած Սաղաթելյանի եւ ձեզ բնակիչների, որ Վայքը ի վերջո պիտի դառնա էներգախնայող քաղաք։ Վայքն ընտրում է էներգախնայողությունը։ Դու կարող եք նայել հենց դիմացի շենքի պատին, որը նշում է մեր միջոցառումը այսօրվա։ Եվ այժմ սիրով հրավիրում եմ մի մարդու, ով կանգնած է եղել ծրագրի ամենասկզբում, եւ այս ծրագիրը հաբիթատի անձնակազմը հենց այդ մարդու հետ հանդիպումների հետ միասին քննարկումների արդյունքում ծնվեց այս ծրագրի գաղափարը իրականացնել Վայքում։ Եվ այս մարդը շատ մեծ ներդրում ունի այս ծրագրի կայացման, ստեղծման շրջանակներում։ Սիրով հրավիրում եմ Վասիլ Ասլանյանին, Վայոց ձորի մարզպետի խորհրդական։ Ձեր ծափահարությունները։ Շնորհակալություն Սեդա, շնորհակալ եմ, որ հրավիրեցի։ Իհարկե իմ համար մեծ պատիվ էր ձեր հետ աշխատել եւ արդյունքում այս ծրագիրը իրականացնել։ Հարգարժան քաղաքապետ, հարգելի գործընկերներ, հյուրեր, սիրելի վայքեցիներ, Վայոց ձորի մարզպետ Հարություն Սարգսյանի եւ անձամբ իմ անունից ողջունում եմ ձեզ Եվրամիության էներգիայի շաբաթին նվիրված Վայքն ընտրում է էներգախնայողությունը միջոցառման շրջանակներում։ Այս միջոցառումը կազմակերպել է Habitat for Humanity Armenia հիմնադրամը, Եվրամիության կողմից ֆինանսավորվող Վայք եւ Սպիտակ քաղաքներում ծրագրի շրջանակներում էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը։ Ծրագրի իրականացմանը աջակցում է նաեւ Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանները։ Հարգելի ներկաներ, Habitat հիմնադրամը եւ Եվրամիությունը համատեղ ուժերով շատ կարեւոր եւ արդյական ծրագիր են իրականացնում, որի իրագործումը վայքիցներին ցույց կտա եւ տեսանելի կդարձնի էներգիայի խնայողության կարեւորությունը եւ այն ընդհանրային էներգիայի առավելությունները։ Հայաստանը աշխարհի ամենաարևոտ երկրներից մեկն է, ավելին ասեմ, Վայոց ձորը արևային օրերի քանակով առաջինն է Հայաստանում։ Այս առումով Վայոց ձորը նպաստավոր դիրքում է գտնվում հետագայում նմանատիպ այլ ծրագրեր իրականացնելու համար։ Աշխարհում շատ զարգացած երկրներ օգտագործում են էլեկտրական էներգիայի արտադրության այլընտրանքային ձևեր, օրինակ Գերմանիայում էլեկտրական էներգիայի արտադրության 30%-ը կատարում է արևային էլեկտրակայանների միջոցով։ Ռուսաստանում Չելյաբինսկի հզոր հիդրոէլեկտրակայանի հարևանությամբ կառուցվում է արևային էլեկտրակայան, որը շատ կարևոր է այդ երկրների համար։ Այս օրինակները ցույց են տալիս, որ Հայաստանի էներգետիկ ապագան այլընտրանքային էներգետիկ ռեսուրսների ստեղծումն ու օգտագործումն է։ Այս ոլորտի զարգացումը կբարձրացնի Հայաստանի էներգետիկ անվտանգությունը եւ կհանգեցնի ֆինանսական միջոցների լուրջ խնայողության։ Ծրագիրը կարևոր է նաեւ այն առումով,
Օրինակ էկոլոգապես անվտանգ է շրջակա միջավայրի համար։ Սիրելի ներկաներ, ցանկանում եմ հաջողություն մաղթել ծրագրի իրականացնողներին եւ հուսամ, որ Վայքեփ Սպիտակ քաղաքներում այն հաջողությամբ կիրագործվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վասիլ։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից։ Եվ ինչպես Վայքը, այնպես էլ Սպիտակ քաղաքները միացել են քաղաքապետերի դաշնագրին եւ ստորագրել են մի համաձայնագիր, որի շրջանակներում խոստանում են նվազեցնել իրենց ջերմոցային գազի արտանետումները։ Եվ այսօր մեզ հյուրընկալել է Արտեմ Խարազյանը, քաղաքապետերի դաշնագրի արևելյան գրասենյակի գլխավոր փորձագետը, որը ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչ է քաղաքապետերի դաշնագիրը, ի վերջո ինչ է նշանակում, երբ Վայքը միացել եւ ստորագրել է քաղաքապետերի դաշնագիրը։ Խնդրեմ ձեր ծափահարությունները։ Շնորհակալություն Սեդա, հարգելի ընկերներ, հարգելի պարոն քաղաքապետ, ողջունում եմ բոլորիդ։ Ես ներկայացնում եմ Եվրոպական հանձնաժողովի քաղաքապետերի դաշնագիր նախաձեռնությունը, որը մեկնարկել է 2011 թվականին եւ որին արդեն միացել են 10 քաղաքներ Հայաստանում, այդ թվում նաեւ Վայքը եւ Սպիտակը։ Դաշնագիրը նշանակում է, որ երբ որևիցե մի քաղաք միանում է այս նախաձեռնությանը, այն պարտավորվում է մինչև 2020 թվական, ներեցեք, իրականացնել մի շարք միջոցառումներ, որոնք կբերեն էներգակիրերի սպառման նվազեցմանը քաղաքում եւ որպես դրա հետեւանք ջերմոցային գազերի արտանետումների նվազեցմանը։ Այդ քաղաքներից մեկը Վայքն է, որը շատ հաջող մասնակցում է գործընթացին եւ արդեն մշակել է իր կայուն էներգետիկ զարգացման գործողությունների ծրագիրը, այսինքն Վայքը ունի իր ծրագիրը մշակված, հաստատված եւ մնում է, որ մինչեւ 20 թվական սեփական ուժերով եւ տարբեր գործընկերների եւ ֆինանսական կառույցների օգնությամբ այդ ծրագիրը իրականացնի։ Եւ կարեւոր գործոններից մեկն է, որովհետեւ այս ծրագիրը իրականացվի նաև քաղաքացիների մասնակցությունը։ Ուստի այս միջոցառումը, որը Հաբիտատ հիմնադրամը քաղաքապետարանի համատեղ իրականացնում է, կոչված է բարձրացնել բնակիչների իրազեկությունը եւ ավելի խորացնել իրենց մասնակցությունը այդ միջոցառումների իրականացման մեջ։ Ես ուզում եմ ասեմ, որ առաջի միջոցառումը նման իրականացվեց Սպիտակում, սա երկրորդն է, որը Վայքում է կատարվում։ Սպիտակում միջոցառումը շատ բարձր մակարդակով անցավ եւ ես հույսով եմ, որ Վայքը նույնպես նման բարձր մակարդակ կապահովի մասնակցության եւ միջոցառումների իրականացման առումով։ Ցանկանում եմ ձեզ հաջողություն եւ լավ ժամանց։ Շնորհակալություն պարոն Խարազյանին։ Իսկ այժմ խոսք ունի ասելու Սերգեյ Արզումանյանը, ծրագրի ղեկավարը։ Նա կխոսի ընթացիկ տարում պլանավորված գործողությունների, բնակության դերի եւ մասնակցության, ինչպես նաեւ ծրագրի արդյունքների մասին։ Իսկ մինչեւ պարոն Արզումանյանը կմոտենա, Ժողովուրդ ջան, մոտեցեք կազմակերպությունների սեղաններին, տվեք ձեր անհասկանալի հարցերը, որովհետեւ սա շատ ավելի նոր ուղղություն է եւ կարծում եմ կունենաք բազում հարցեր, ինչու՞ չէ, հաստատ կցանկանաք խնայեք էներգիան։ Բարև ձեզ։ Վերականգնվող էներգիայի եւ էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը Վայք եւ Սպիտակ քաղաքներում ծրագիրը սկսվել է հունվար ամսից, 2015 թվականի քառամյա ծրագիրը ֆինանսավորում է Եվրամիության կողմից եւ համաֆինանսավորվում Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանների կողմից։ Ծրագիրը ունի 4 արդյունք։ Ծրագրի գործողությունների իրականացման արդյունքում մենք ունենանք 10 բազմաբնակարան շենքերում եւ 2 հանրային շենքերում մենք ունենանք 15-30% էներգախնայողություն։ Ծրագրի մյուս ակնկալվող արդյունքն այն է, որ բնակչության իրազեկվածությունը եւ գիտելիքները բնակչությունը կունենա ավելի բարձր գիտելիքներ եւ ավելի իրազեկված կլինի վերականգնվող էներգիայի աղբյուրների եւ էներգախնայողության մասին։ Ակնկալում ենք նաեւ բնակության վերաբերմունքի եւ վարքագծի փոփոխություն։ Նաեւ ծրագիրը նախատեսում է նաեւ Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանների կարողությունների զարգացում, համապատասխան կառույցների ստեղծում, որի արդյունքում կկարողանան քաղաքապետարանները իրականացնել կայուն էներգետիկ զարգացման ծրագրեր, որով կնպաստեն իրանց քաղաքների կայուն էներգետիկ զարգացման գործողությունների պլանի իրականացմանը։ Եվ վերջապես, այդ երկու քաղաքները կունենան իրենց ընդհանուր էներգետիկ համակարգում կունենան վերականգնվող էներգիայի աղբյուրների չափաբաժնի աճ։
Ծրագրի գլխավոր նպատակը մոդելի մշակումն է եւ փորձարկումը, որով կկարողանան համայնքները իրականացնել էներգախնայող ծրագրեր եւ իրականացնել իրենց կայուն գործողությունների զարգացման ծրագիրը։ Կոնկրետ վայր քաղաքում ծրագրի շրջանակներում նախատեսվում է 18 բազմաբնակարան շենքերում իրականացնել ընդհանուր տարածքների վերանորոգման եւ բարեկարգման աշխատանքներ, տանիքների փոխում, ծածկերի ջերմամեկուսացում, մուտքերի դռների եւ պատուհանների փոխում եւ նաեւ վայքի մշակույթի տանը կիրականացվի ջերմամեկուսացման աշխատանքներ։ Այս տարի մենք ակնկալում ենք վայքում 4 շենքերում իրականացնել կայուն էներգետիկ զարգացման ծրագրի գործողություններ։ Ներկայումս ծրագիրը ծրագրի էներգիայի աուդիտի փուլում է գտնվում ծրագիրը, եւ մենք ակնկալում ենք մինչեւ տարվա վերջը արդեն ավարտված ունենալ շինարարական աշխատանքների մրցույթը եւ տարեվերջին հուսով ենք սկսել շինարարության վերանորոգման աշխատանքներ։ Մենք ակնկալում ենք բնակիչների ակտիվ մասնակցությունը, մենք նախատեսում ենք մոտակա օրերին այս ամսվա վերջին կամ մյուս ամսվա սկզբին իրականացնել ընդհանուր ուսումնասիրություն, հարցումներ բնակության շրջանում, եւ մենք նաեւ նախատեսում ենք այս տարվա մեջ եւս 3 գիտելիքների փոխանակման ֆորում, որով մենք ավելի կոնկրետ հարցերի շուրջ քննարկումներ կունենանք բնակիչների հետ։ Մենք ակնկալում ենք ձեր մասնակցությունը եւ որը մեծապես պայմանված կլինի այս ծրագրի հաջողությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Սերգեյ։ Այժմ շարունակում ենք մեր միջոցառումը եւ սիրով շարունակում ենք Միքայել Ոսկանյան եւ ընկերներ խումբը, խնդրեմ ձեր ծափահարությունները։ Thank you.
Վայքի բնակիչներ, սկսում ենք ամենահետաքրքիր պահը ձեզ համար։ Սկսում ենք Վիկտորինան։ Այսօր կհնչի 3 հարց էներգախնայողության և էներգարդյունավետության բնագավառում, և բոլոր նրանք, ովքեր ամենաարագը և ամբողջական կպատասխանեն այդ հարցերից գոնե մեկին կամ բոլորին, կարժանանան մրցանակներին։ Հնչեցնում եմ հարցերը ուշադրություն։ Հարց առաջ. Ինչպիսի աշխատանքներ, միջոցառումներ պետք է կատարեք ձեր տանը կամ շենքում, որպեսզի այն դառնա էներգախնայող, էներգարդյունավետ։ Թվարկեք մի քանիսը։ Հարց երկրորդ. Որ տիպի լամպեր պետք է իրարեք ձեր կեցաղում, որպեսզի ավելի քիչ էներգիա սպառեք։ Հարց երրորդ. Կեցաղային տեխնիկաներից ինչպես պետք է կողնորոշվեք այն էներգախնայողը, թե ոչ։ Հիշեցնեմ, որ հարցերը կգնահատվեն Հաբիթատ ֆորի հիմնադրամի փորձագետ Անդրե Օրենի կողմից։ Հարցերը պետք է ներկայացնեք մոտակայքում գտնվող սրահներին, անպայման նշելու ձեր անուն ազգանունները։ Ձեր հարցերը գրավոր պատասխանում եք և ներկայացնեք Հաբիթատ ֆոր հյումենիթի Արմենիայի սեղանին և յուրաքանչյուր հարցի համար առանձին թղթով ներկայացնում եք և հանձնում եք ժյուրիի անդամներին։ Կրկնեմ հարցերը։ Ինչպիսի աշխատանքներ, միջոցառումներ պետք է կատարեք ձեր տանը կամ շենքում, որպեսզի այն դառնա էներգախնայող, էներգարդյունավետ։ Թվարկեք մի քանիսը։ Հարց երկրորդ. Որ տիպի լամպերը պետք է կիրառեք ձեր կեցաղում, որպեսզի ավելի քիչ էներգիա սպառեք։ Հարց երրորդ. Կենցաղային տեխնիկա գնելիս ինչպես պետք է կողնորոշվեք այն էներգախնայողը, թե ոչ, որովհետև երբ գնում եք խանութ, նույն հեռուստացույցը կամ կենցաղային որևից այլ տեխնիկա, կարծես թե որակով իրարից չեն տարբերվում, ինչպես զանազանել, որն է ավելի շահավետ, որը գնելու դեպքում ավելի քիչ էլեկտրաէներգիա կծախսեք, հետևաբար կխնայեք ձեր ֆինանսական միջոցները և ավելի քիչ վնաս կհասցնեք էկոլոգիային։ Շնորհակալություն։ Շատ ահամուր արձագանքներ։ Միչև դուք կպատասխանեք հարցերին, կկողնորոշվեք հարցերի ճիշտ պատասխանները և կմոտենաք Հաբիթատ Արմենիայի սեղանին, ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր մենք կազմակերպել էին կազմակերպությունների ցուցահանդես, որոնք ներկայացնում էին իրենց էներգախնայող, էներգարդյունավետ ապրանքները, պրոդուկտները և վարկային կազմակերպությունների ներմասնացում, իսկ այժմ ես կուզեմ մոտենալ և տեսնել, թե ինչ են այսօր իրենք առաջարկում, որ կտան բնակիչներին ևս մոտենալ և ծանոթանալ։ Եվ այսպես ինե կոբանի ներկայացուցիչներն են այսօր։ Ակմա Ագրետի Ակմի կոբանի ներկայացուցիչներն են այսօր։ Մենք բազմաթիվ առաջարկներն ենք հարգելի հետ կապված, սակայն այսօր ուզում նշել երկուսը, որոնք հետ էներգարդյունավետության հետ են կապված։ Առաջինը դրանք միկրովարկերներ, որոնց գումարը սկսվում է 275,000-ից մինչև 2,200,000, տոկոսադրույքը 14%, մատնաշարկերը 60 ամիս շարկերով։ Դրա առավելությունը կարող եք դառնալ, որ եթե նյութերը, որոնց միջոցով պետք է վերանորոգեք ձեր բնակարանը, ուղղակի ձեր բնակարանի 50% էներգաշինության, այս դեպքում 10% է եթե դրադարձում վարկի գումարից, այսինքն մարդը ձեր վարկի գումարը։ Ես դա ավելի խոշոր վարկին եմ վերաբերում, 2,200,000-ից մինչև 5,500,000, տոկոսադրույքը 11 է, տարին 10 արժանգետով, այս դեպքում արդեն եթե 70%-ն է օգում էներգոարդյունավետությանը, ապա վերադարձում է 5%-ը։ Պաստորեն, թե ուզում եք ձեր տունը վերանորոգել և փտրում եք ֆինանսական միջոցներ, կարող եք դիմել Ակմա Կրեդի Ագրիկոլ բանկին։ Սիրո խոսքը ուզում եմ դա հարցով ընկերության գործադիր տնօրեն Արամ Չոբանին։ Այո՛, ձեզ ներկայացնում ենք ԱՊԻՍ Սոլար ընկերությունը, որը առաջարկում է ավելային ջրատարածման համակարգեր, որոնք արդեն օգտագործվել են
16-ից մինչև ակադրական նպատակներով եւ ապագա դրոշքում ունենա մինչև 90-95% ներգաղթի կարողություն։ Շաշխատություն հիմա այսպես ներկայացված են արջերի մեկ հասարակեցությունը, որտեղ են արջերի մեկի ներկայացները։ Միշտում ապեն արջեր մեկի ներկայացները, խոստում է ասելու, արևային էներգիայի ոլորտում մասնագիտացած Շտիկ ընկերության գործադիր տնօրը։ Ես կարող եմ ասել, որ ես ավելի մարդ եմ։ Շնորհակալություն։
Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան։ Մոտենում ենք Էլիքսի սերամիկին, շատ հետաքրքիր առաջարկներն են, կներկայացնեն, թե այսօր ինչ են մեզ առաջարկում։ Թվարկեք ձեզ ամենահայտնի տեսակները։
Հարց երկրորդ. Որ տիպի լամպերը պետք է կիրառեք ձեր կենցաղում, որպեսզի ավելի քիչ էներգիա սպառեք։ Հարց երրորդ. Կենցաղային տեխնիկայի գնալիս, ինչպես պետք է կողմնորոշվեք այն էներգախնայողը տրվում։ Շատ լավ, եթե գիտեք հարցերի պատասխանները, կարող եք դիմել Հաբիթատ Արմինեի սեղանին և գրավոր ներկայացնել։ Ձեզ տրվում է 15 րոպե, որից հետո մենք կապոպենք վիկտորինայի արդյունքները։ Խնդրեմ այժմ շարունակությունը Միքայել Ոսկանյան և ընկերներ խմբին մեզ հաճելի երաժշտական դատարան ապահովեք։ Մատ գնասը։
Thank you.
գիքեր բարձր սարեն սարնավորեն գտափեր մարմար քարեն կատկած ծորեն ջուր գիքեր բարձր սարեն սարնավորեն գտափեր մարմար քարեն աշխար մարդուն չի մնա զանգ զանգ դեջան Այսպիսով ամփոփենք վիկտորինայի արդյունքները։ Հարցային տրված ժամանակը սպառվեց եւ ժյուրին ունի ճիշտ պատասխանողների անուն ազգահունները։ Ժյուրի կազմում են Գագիկ Մուշկամբարյան, Վայքի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար, եկեք ծափահարենք նրան։
Անդրե Օհանյան, Habitat for Humanity Armenia-ի շինարարության եւ աղետների արձագանքման ղեկավար, ծափահարենք Անդրեին, եւ Հունան Հովակիմյան, երիտասարդ ինժեներների ասոցիացիայի հասարակական կազմակերպության աշխատակազմի ղեկավար։ Խնդրեմ ժյուրիի անդամներին Անդրեին մոտենալ, ներկայացնել հաղթողներին։ Հիմա կիմանանք, թե ովքեր են հաղթել վիկտորինայում։ Ողջույն բոլորին։ Ուրեմն հարց առաջին։ Ուզում եք հարց մի հիշեցնենք։ Հարց համար առաջին։ Ինչպիսի աշխատանքներ, միջոցառումներ պետք է կատարեք ձեր տանը կամ շենքում, որպեսզի այն դառնա էներգախնայող, էներգաարդյունավետ։ Թվարկեք ձեզ հայտնիները։ Հարցին շատ ճիշտ եմ պատասխանը եւ արագ։ Ուրեմն առաջի տեղը զբաղեցնում է Հովանեսյան Քնարիկը։ Ձեր ծափարությունները։ Երկրորդ տեղում է Կարապետյան Լուսինեն եւ երրորդ տեղում Հովանեսյան Դավիթը։ Ձեր ծափարությունները։ Խնդրում եմ մոտենալ երեխաներին։ Ուրեմն Քնարիկ, Լուսինե, Դավիթ։ Մոտեցեք։ Անդրեյ, իսկ ինչպես են իրենք պատասխանել, ինչպես են տվել հարցի պատասխանը, ինձ հետաքրքիր է։ Շատ բազմաբնույթ, հիմնականում լամպերի մասին էր նշված, որոնք որ եթե չեն օգտագործում, էլեկտրական լամպերը անջատեն։ Նաև կար պատասխաններ պատերի ներքին եւ արտաքին ջերմամեկուսացման հետ կապված, որը որ շատ հետաքրքիր էր, ընդհանուր միանման էր եւ նաեւ բազմաբովանդակ։ Միջև անցնենք հաջորդ հարցի պատասխանողների հաղթողներին, այնց հետաքրքիր է, թե դուք երեխաները ինչպես կողնորոշվեցիք ձեր հարցի պատասխաններում։ Դուք ինքներդ պատասխանեցիք, թե մեծերը ձեզ օգնեցին։ Ես պատասխանել եմ ինքս, ճիշտ եմ կողնորոշվել, երբ ինձ թվում է։ Եվ ի՞նչն է ամենակարևոր։ Դե, որ քիչ էներգիա խնայենք, եւ այդ հարցը շատ հետաքրքրեց ինձ, դրա համար որոշեցի այդ հարցին պատասխանել։ Շատ լավ, դու կլրացնես, դու ինչպես պատասխանեցիր։ Ես լրացնելու բան չունեմ։ Ինչպես էի հարցին պատասխանել, կհիշեցնես մեզ։ Հարցին պատասխանել էի ես շատ հեշտ հարցեր, ես կողնորոշվել էի, պետք է էներգիան խնայել, պատերին պատերը հաստացնել, ճիշտ է։ Իսկ դուք։ Երևի մեծն եմ, մի քիչ գլխի եմ ընկել ու իսկապես մաշկիս վրա զգացել եմ, որ հաճախ կարելի է էներգիան օգտագործել։ Ես հիմնականում գրել էի, որ առավոտները բացել պատուհանները, վարագույրները լայն բացել, որովհետև ինչ պարտադիր է ցերեկը կամ առավոտյան լույս վառել, եւ անկապ չբացել սառնարանը ու կանգնել եմ, ինչ էի ուզում ուտել, միանգամից մտածենք ու նոր բացենք։ Ու նաև գրել էի, որ մեր օրը դասավորենք այնպես, որ դասերը շուտ անենք, համ մեր աչքերին օգուտ կլինի, համ կխնայենք էներգիան։ Իսկապես այսօր կարևոր է խնայել էներգիան, եւ մի օգտագործեք էներգիան այն ժամանակ, երբ դրա կարիքը պարզապես չունեք։ Հարց երկրորդ, հիշեցնում եմ հարցը. Որ տիպի լամպերը պետք է կիրառեք ձեր կենցաղում, որպեսզի ավելի քիչ էներգիա սպառեք։ Ովքեր են ճիշտ պատասխանողները, Անդրե։ Հարց 2, ուրեմն ճիշտ եմ պատասխանել, առաջի տեղում է Էդգար Սարգսյանը, երկրորդ տեղում Արմեն Հակոբյանը, երրորդ տեղում Սոնա Մարկարյանը, հա՞։ Բագրատյանը, Սոնա Բագրատյանը։ Ձեր ծափահարությունները մեր երեխաներին, նրանք ճիշտ են պատասխանել երկրորդ հարցին։ Եվ ինչպես են պատասխանել, Անդրե։ Ինչ, այսկապես ինչպես, որ տիպի լամպերը պետք է կիրառենք մեր կենցաղում, որպեսզի ավելի քիչ էներգիա ծախսենք։ Հարցին հիմնականում պատասխանել էին էկոնոմ լամպեր, պատասխանողներից մեկը նաև նկարել էր էկոնոմ լամպերը, հիմնականում դա էր։ Մեկ պատասխանում նաև նշված էր լուսադիոդային LED կոչված լամպերը, որոնք որ բավականին էներգախնայող են։ Շատ լավ, ինձ հետաքրքիր է, այ դուք նշել եք, որ պետք է օգտագործեք էներգախնայող կամ լուսադիոդային լամպեր։ Դուք ձեր տանը իսկապես օգտագործում եք նման լամպեր։ Ոչ։ Չէ, օգտագործում։
օգտագործում ենք, որպեսզի խնայենք էլեկտրաէներգիան։ Իսկ այդ LED լամպերի անունն էլ ծանոթ է ֆիզիկա առարկայից։ Իսկ դուք օգտագործում եք նման լամպեր ձեր տանը։ Երբեմն այդ լամպերից եք օգտագործում, երբեմն սովորական։ Այսինքն դուք պիտի այսօրվանից ձեր ծնողներին սովորեցնեք, որ պետք է փոխել ձեր սովորական լամպերը եւ օգտագործել լիլուսադիոդային լամպեր, որովհետեւ դրանով դուք կարող եք խնայել ձեր էներգիան եւ ավելի քիչ կոմունալ վճարներ վճարեք։ Սոնա Բագրատյան։ Դուք եք։ Արմեն։ Արմեն Հակոբյան, դուք։ Էդգար Սարգսյան։ Արմեն Հակոբյան։ Արմեն Հակոբյան։ Արմեն, դուք էլ պատասխանեք, արդյոք օգտագործում եք լուսադիոդային լամպեր ձեր տանը կամ էներգախնայով։ Այո։ Շատ լավ, ոգևորիչ է, շնորհակալություն, շնորհավորում ենք ձեզ։ Հարց համար երրորդ. Կենցաղային տեխնիկա գնելիս ինչպես պետք է կողմնորոշվեք, այն էներգախնայող է թե ոչ։ Ով է ճիշտ պատասխանել։ Ուրեմն հարցի պատասխանը հիմնականում վերաբերվում է էներգիայի պիտակին, որ սարքավորումների վրա առկա է, հիմնականում գիտեք, ինչքան դեպի մուկ կանաչ է, այդքան ավելի էներգախնայող է այդ սարքավորումը։ Խոսքը գնում է A++, եւ A կարգի էներգիայի պիտակի մասին։ Հարցին պատասխանել են ճիշտ, ուրեմն հերթականությամբ առաջին տեղում Սուքիասյան Աննան, երկրորդ տեղում Աբրահամյան Լիլիթը, երրորդ տեղում Աբրահամյան Վահագը։ Ձեր ծափահարությունները մոտեցեք։ Իսկապես որքան կարևոր է այսօր դառնում, երբ մենք որոշում ենք տան կենցաղային տեխնիկա գնել եւ գնում ենք խանութ եւ պետք է հասկանանք, թե որ տեսակը պետք է ընտրել, որպեսզի այն լինի էներգախնայող։ Անպայման հիշեք, նայում եք պիտակին, եթե այն ունի առնվազն A+ պիտակը, ուրեմն էներգախնայող է։ Գնեք էներգախնայող տեխնիկա։ Ինձ հետաքրքիր է, թվում է, թե բավական պրիմիտիվ հարց էր, բայց դա պատրաստվածություն էր պահանջում։ Արդյոք ձեզ մեծերը օգնեցին, թե դուք ինքներդ գիտեիք, կամ իգուցե ձեր տան տեխնիկան հենց էներգախնայող է։ Ստուգել եք օրինակ ձեր տան այդ տեխնիկան էներգախնայող է թե ոչ, ունի A+ պիտակը թե ոչ։ Դե ես չեմ կարող ասել, իմ ծնողները պետք է ասեն, բայց դե երևի ստուգել են։ Ինչպես պատասխանեցիք, ինչպես կողմնորոշվեցիք հարցին պատասխանել։ Դե քանի որ մենք գնում ենք, նայում ենք այդ գրքույկի մեջ, տեսնում ենք, թե մի ժամը օրինակ ինչքան էներգիա է ծախսում եւ որը քիչ է ծախսում, այն էլ գնում ենք։ Շատ լավ, իսկ դուք։ Ես չեմ ստուգել, ընդհանրապես տեխնիկայի վրա, սակայն ես գիտեի, որ այն կենցաղային տեխնիկան, որի վրա նշված են պլյուսներ, դրանք էներգիա խնայողն են։ Շատ լավ, իսկ դու ինչպես ես պատասխանել հարցին։ Ես չգիտեմ։ Ես մի մայրիկս կինը։ Մայրիկը օգնել քեզ։ Շատ լավ, այսինքն դուք բոլորդ ունեք գիտելիքներ, փոքրիկ գիտելիքներ, թե ինչպես կարող եք ձեր տանը օգտագործել, ինչպիսի լամպեր օգտագործեք, ինչպիսի տեխնիկա օգտագործեք եւ ինչ անել ձեր տանը, որպեսզի ձեր դուք ավելի քիչ էներգիա սպառեք, որպեսզի վերջո ձեր մայրիկն ու հայրիկը ավելի քիչ կոմունալ վճարներ վճարեն։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, դուք այսօրվա մեր Վիկտորինայի հաղթողներն եք, ծափահարություններ։ Այժմ կխնդրենք Հասմիկին փոխանցել փոքրիկ պարգևները ձեզ, մրցանակները, LED լամպեր են, եւ այսօր դուք ունեք LED լամպեր, կարող եք փորձարկել ձեր տանը եւ այսուհետ շարունակել կիրառել LED լամպեր ձեր տանը։ Շնորհակալություն Վիկտորինայի մասնակիցներին։ Շնորհավորում ենք նաեւ հաղթողներին։ Այժմ ժամանակն է նաեւ ամփոփել նկարչական մրցույթի արդյունքները։ Հիշեցնեմ, որ նկարչական մրցույթի մասնակցում էին Վահագի արվեստի տան դպրոցի սաները։ Աշխատանքները գնահատվել են նկարչական ժյուրիի կողմից, ժյուրիի կազմում են եղել Սերգեյ Արզումանյանը, Habitat for Humanity Armenia-ի ծրագրի ղեկավարը, Ռոզա Դովլաթյանը, Վահագի նկարչական դպրոցի բաժնի վարիչը եւ Արմինե Գաբրելյանը, երիտասարդ ինժեներների ասոցիացիա, հասարակական կազմակերպության ավանդական էներգետիկայի բաժնի անդ։ Խնդրենք պարոն Արզումանյան,
Մի գուցե շարունակենք երաշտական ընդմիջումը եւ ժամանակ տանք մեր ժյուրի անդամներին վերջնական ամփոփելու եւ ներկայացնելու։ Խնդրեմ Միքայել Ոսկանյան եւ ընկերներ խումբը։ Եկեք ծափերով ողջունենք նրանց։ Thank you.
Oh,
Շնորհակալություն։ Ժյուրին պատրաստ է եւ ամփոփել է նկարչական մրցույթի արդյունքները։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ ժյուրիի կազմում էին Սերգեյ Արզումանյանը, Habitat for Humanity հիմնադրամի ծրագրի ղեկավարը, Ռոզա Դովլաթյանը, Բաքի նկարչական դպրոցի բաժնի վարիչ եւ Արմինե Գաբրելյանը, երիտասարդ ինժեներների ասոցիացիայի հասարակական կազմակերպության ավանդական էներգետիկայի բաժնի վարիչ։ Եկեք մեկ անգամ եւս ծափարենք ժյուրի անդամներին իրենց արդարամիտ գնահատականի եւ երևի թե շատ դժվար ընտրության համար։ Ես մոտենամ, որովհետեւ իրենք ավելի շատ են։ Այստեղ աջ կողմում տեսնում եք Եվրամիության մեր ներկայացուցիչներին։ Իրենք միասին Լուիզա Վարդանյանի հետ, Habitat Armenia-ի գործադիր տնօրենի եւ Արագած Սաղաթելյանի, Վայքի քաղաքապետի հետ միասին կհնչեցնեն ի վերջո, թե ովքեր են հաղթել նկարչական մրցույթում։ Խնդրեմ, Լուիզա։ Սկսում ենք երրորդ տեղից։ Խնայենք էներգիան անվանակարգում։ Երկար քննարկումներից հետո հայտարարում ենք, որ երրորդ տեղը գրավել է Ռազմիկ Հարությունյանը։ Խնդրում եմ ում անուն ազգանունը կարդամ մոտենամ, որպեսզի ստանամ պատվոգրերը եւ նվերները։ Եկեք ավելի ուժեղ ծափերով ողջունենք հաղթողներին։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք։ Եկեք ցուցադրենք, թե ինչ էր նկարել Ռազմիկը, եթե կար։ Ռազմիկ, մոտեցիր։ Ինչ ես նկարել։ Ես այստեղ նկարել եմ, որ մարդիկ պետք է օգտագործեն անթափոն տեխնոլոգիաներ եւ քիչ լույս վառեն, որպեսզի բնության վնաս չպատճառեն։ Շատ լավ, շնորհակալություն, այստեղ մեզ հետ կանգնիր։ Հաջորդ հաղթողը։ Հաջորդը երկրորդ տեղը գրաված անձնավորությունը, Խնայենք էներգիան անվանակարգում, Հարութ Շահումյան։ Հարութ Շահումյան, մոտեցիր։ Եվրոմիության ներկայացուցիչը Լյուդովիկ Չեչենովսկին մոտենում եւ շնորհավորում է։ Մենք մեկ րոպե Հարություն կմոտենաս։ Տեսնենք Հարությունը ինչ նկար է նկարել, կբացատրես ինչ ես նկարել։ Կբացատրեմ այն, որ եթե մենք նայում ենք օրինակ խաղում ենք կամ համակարգչով, չմիացնենք օրինակ հարթուկը կամ լամպը, որովհետև այն միացնելով մենք ավելի չենք խնայում։ Շատ ենք փող ենք ծախսում եւ այդ պատճառով ես նկարել եմ եւ գծով ցույց եմ տալիս, որ պետք է երբ համակարգիչ խաղանք կամ արտուկ անենք, չմիացնենք մնացած սարքավորումները։ Շատ շնորհակալություն, իսկապես արժեքավոր եւ կարեւոր նկար է ցուցադրել։ Եթե չենք օգտագործում էներգիան, պետք է անջատել։ Ճիշտ է, շնորհակալություն, անցնենք հաջորդին։ Հաջորդը երկար սպասված է։ Առաջին տեղը Խնայենք էներգիան անվանակարգում ժյուրին որոշել է Բաղդասար Բայացյան։ Բաղդասար Բայացյան, խնդրեմ համեցիր, տեսնենք թե Բաղդասարը ինչ նկար է նկարել, բայց մինչ այդ խնդրեմ սերտիֆիկատը Habitat for Humanity Armenia-ի եւ Վայքի քաղաքապետարանի անունից։ Խնդրեմ մոտեցիր եւ բացատրիր ինչ ես նկարել։ Ես այս նկարով ուզում եմ բացատրել,
Եթե կա արևը, ուրեմն մենք պետք է օգտվենք արևի արևից եւ չօգտագործել էլեկտրական լամպեր, այսինքն օգտվենք բնության բարիկներից։ Շնորհակալություն, իսկապես կարևոր է այսօր օգտագործել, սկսել օգտագործել արևային էներգիան։ Հաջորդ մրցանակը։ Հաջորդ մրցանակը, հաջորդ անվանակարգը, այլընտրանքային վերականգնող էներգիայի աղբյուրներ, երրորդ տեղը։ Ես շատ ուրախ եմ, որովհետև այս անձնավորությունը աղջիկ է, որովհետև հետաքրքիր է նկատել, որ մեր հնային էներգիան անվանակարգում 3 տղաներ են։ Ամեն դեպքում, երրորդ տեղում Լուսինե Հովանիսյան։ Լուսինե Հովանիսյան, խնդրեմ, համեցեք։ Ձեր ծափահարությունները։ Եվ ի՞նչ նկարես նկարել, խնդրեմ բացատրիր մեզ, ցուցադրիր։ Ես նկարել եմ գործարան, որը էներգիա է օգտագործում իր գործունեության նկատարելու համար եւ աղտոտում է բնությունը, սակայն մենք կարող ենք օգտագործել նաեւ բնական էներգիան եւ դրանից չի տուժի բնությունը։ Այստեղ ես օգտագործել եմ, որ այնպիսի բան, որ քամուց է էներգիա ստանում, իսկ սա հողմակայան, պաստորին։ Շատ հետաքրքիր նկար էր, շնորհակալություն, այստեղ կանգնենք։ Հաջորդ հաղթողը։ Երկրորդ տեղը այլընտրանքային վերականգնող էներգիայի աղբյուրներ անվանակարգում, Էրիկ Խաչատրյան։ Էրիկ Խաչատրյան։ Էրիկ, խնդրեմ ցուցադրիր քո նկարը եւ բացատրիր, թե ինչ ես նկարել։ Նկարել եմ էներգիայի աղբյուրները, հողմակայան, կայծակը էներգիայի աղբյուր, արևը եւ ջուրը։ Եվ այդ էներգիայի աղբյուրներից ստանում են էներգիա։ Շատ լավ, շնորհակալություն, վերջում։ Եվ վերջում։ Եվ վերջում առաջին տեղը այլընտրանքային վերականգնող Էրիկ վերադարձեք։ Կնենեք, այլընտրանքային վերականգնող էներգիայի աղբյուրներ անվանակարգում Արփինե Սուրքյասյան։ Արփինե, երկրպագուները շատ են։ Մի քիչ ակտիվ, վերջին երկրպագուն, վերջին ազնավորությունն է։ Ներկայացրեք, թե ինչ եք նկարել, Արփինե։ Ճիշտն ասած, չեմ սիրում նկարը մեկնաբանել, քանի որ իմ կարծիքով յուրաքանչյուր մարդ տարբեր ձև կարող է մեկնաբանել նկարը, բայց ընդհանուր ասեմ, թե ինչ եմ նկարել։ Ներկայաց մարդը, որը հիմնականում էներգիա խնայելու միակ գիտակիցն է, այսինքն միայն նա կարող է մտածել, թե ինչպես էներգիա խնայել։ Կան տարբեր եղանակներ, ջուրը, հողը, հույսը, այստեղ խնձորը նկարելով նկատի ունեցել բնությունը, սակայն այս ամեն ինչի հիմքում ընկած է արևը, որը իմ կարծիքով հիմնական էներգիայի աղբյուրն է։ Իմ կարծիքով կարող ենք նաև հետագայում այնպիսի մակարդակի մարդ կարող է հասնել, որ ուրիշ էներգիայի աղբյուր էլ բացահայտի, գտնի։ Շնորհակալություն, եկեք ծափահարենք մեր բոլոր հաղթողներին։ Իսկապես արևային էներգիան կարևոր աղբյուր է օգտագործելու էներգիան։ Ես նշեմ, որ մենք Վայք քաղաքում կիրառելու ենք արևի էներգիան,
եւ 18 բազմաբնակարան շենքեր օգտվելով արևի էներգիայից իրենց շենքերի մուտքերը լուսավորելու են, ինչպես նաեւ բակերն են լուսավորվելու։ Առաջիկա 4 տարիների ընթացքում դուք կտեսնեք այդ գործողությունները, իհարկե այն շենքերում, որտեղ որ բնակիչները առավել ակտիվ կլինեն եւ ցանկություն կունենան ներգրավելու մեր ծրագրում։ Շնորհակալություն, Սեդա։ Եկեք որպես միջոցառման ամփոփում շնորհակալություն հայտնենք հարգարժան քաղաքապետին, ծափահարենք նրան, որովհետև եկեք նայենք, իզուր չէ, որ Հայաստանի Հանրապետությունում հենց Վայք եւ Սպիտակ քաղաքներն են ստորագրել դաշնագիրը եւ մասնակցում են այս ծրագրին։ Հավատացեք, կան բազում այլ քաղաքներ, որոնք եւս ցանկություն են հայտնել ունենալու նմանատիպ ծրագրեր, սակայն իրենց երևի ավելի թերի ջանասիրության եւ ավելի ոչ ճիշտ գործընկեր չգտնելու կամ գտնելու պատճառով չեն մասնակցել այս ծրագրին։ Եկեք ծափահարենք Վայքի քաղաքապետին, ողջ շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն նաեւ ծրագրի հիմնական բաղկացուցիչ ընկերություն Հաբիթատ ֆոր Հյումանիթի Արմենիա հիմնադրամին, իդեմս հիմնադրամի գործադիր տնօրեն Լուիզա Վարդանյանին, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն մեր Եվրոմիության ծրագրի հիմնական ֆինանսավորող կառույցի ներկայացուցիչներին, Լյուդովիկին, եկեք ծափարենք մյուս գործընկերուհուն։ Եկեք շնորհակալություն հայտնենք ժյուրիի բոլոր անդամներին, ինչպես նաև այսօրվա միջոցառման մասնակիցներին եւ հատկապես Վիկտորինայի եւ նկարչական մրցույթի մասնակիցներին։ Շնորհակալություն ձեզ, ծափողջուններ։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել, ավելացնելով, լրացնելով շնորհակալությունների շարքը, երիտասարդ ինժիներների ասոցիացիային եմ ուզում շնորհակալություն հայտնել, իդեմս Հովանես Կարապետյանի եւ երիտասարդ ինժիներների կազմակերպության միջոցով մենք Սպիտակ քաղաքում դասընթացներ կազմակերպեցինք եւ երեխաներին ուսուցանեցինք, թե ինչ բան է էներգախնայողությունը եւ էներգաարդյունաբերությունը։ Կարծում եմ առաջիկայում Վայքում ցանկության ու հետաքրքրության դեպքում կարող ենք նման միջոցառումներ նաև այստեղ իրականացնենք։ Ամփոփելով միջոցառումը, ուզում ենք կարևորենք հետևյալ հիմնական կանոնները ձեր ամենօրյա կյանքում։ Խնայեք էներգիան։ Մի ծախսեք էներգիան, երբ դուք դրա կարիքը չունեք։ Օգտագործեք էներգախնայող լամպեր։ Կիրառեք էներգաարդյունավետ տեխնոլոգիաներ ձեր տան վերանորոգման ընթացքում։ Գնեք տան էներգաարդյունավետ էլեկտրատեխնիկա գոնե A+ նշանով։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն, այսօրվա միջոցառումը վարեցին Հովանես Կարապետյանը եւ ինչպես նշեցի, աննման հայուհի Սեդ Արզումանյանը։ Մաքուր պահենք մեր էկոլոգիան, կհանդիպենք։ Եվ ի վերջո մեր հրաշալի երաժշտական խմբին՝ Միքայել Ոսկանյան եւ ընկերներ, վայելենք նրանց կատարումները եւ այսպիսով ամփոփենք միջոցառումը եւ վերջացնենք։ Խնդրեմ երաժիշներին վերջնական հատվածը։ Zoma,
Rafa Avakyan Blul Moses Ebejan Ram Gürgen Ebejan Bey Mikhail Voskanyan Tar Mikhail Voskanyan yev enkerner Sven Chat urakh enk vor aisor arachin ankan vayk khavakum yeluyt unetsayn siri halinakisen tes amar usov enk sa mer verchin handitume chi lini Zinchu zishtam lovor chuhu zoma zoma ye Chapitam lovor chuhu koma koma ye Voch hi ar voch hamne saha zoma zoma ye Voch hansam kato vene koma koma ye